Ուղևորների շուրջ 96%-ը մի կետից մյուսը հասնում է առանց տրանսպորտային միջոցը փոխելու։ Իսկ նոր ցանցի նախագծով ուղևորների գրեթե կեսը կկատարի 1 կամ 2 տեղ փող։ Ըստ նախագծված ցանցի ուղևորների 50%-ը տեղ կհասնի առանց մեքենա փոխելու, մոտ 30%-ը 1 անգամ կփոխի տրանսպորտը, իսկ մնացած 20%-ը 2 անգամ։ Սակայն անկախ տեղ փոխերի քանակից նոր ծրագրի հեղինակները վստահեցնում են, ուղևորները վճարելու են 1 անգամ։